Բիզնեսից դուրս, բայց բիզնեսի համար են հավաքվել Հայաստանի ոչ միայն լավագույն գործարարներից շատերը, այլ նաև ամենատարբեր ոլորտների առաջատար մասնագետներ։ Rexos Premium ակումբը հերթական բացառիկ միջոցառումն է կազմակերպել, որ խթանի նոր համագործակցությունների ստեղծումը։ Ամենաառաջինը ազդեցիկ կարևոր կապեր են ձեռք բերում մարդիկ, ամենակարևոր network, բացի այն, որ բազմաթիվ ծառայություններից կարող են օգտվել Rexos-ի անդամները։ Ակումբականներն են ու ոչ միայն նրանք, ովքեր հավակնում են դառնալ Rexos Premium ակումբի անդամ։ Այստեղ միավորվում են այն անձինք, ովքեր գնահատում են միջավայրի ուժն ու ձգտում ստեղծել նոր հնարավորություններ։ Հայկ Մանուկյան, տիկնայք եւ պարոնայք։ Rexos Premium ակումբին նոր անդամակցին են ներկայացնում ակումբի արդեն երրորդ նմանատիպ միջոցառման ներկաներին։ Անդամակցության քարտը ակումբի հիմնադիր տնօրենն է հանձնում։ Premium ակումբի քարտը։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, որ այսօր էստեղ եք։ Ցանկացած նմանատիպ համայնքների ձևավորումը շատ կարևոր է մեր տնտեսության համար։ Արդեն մի քանի բիզնես ակումբների անդամ է Հայկ Մանուկյանը, բայց Rexos-ին է միացել, որովհետև այստեղ կա այն, ինչ չկա մյուս բոլոր ակումբներում։ Ակումբը որպես այդպիսին ինքը եկավ շուկա հարց լուծելու համար, խնդիր լուծելու համար։ Մեր մյուս ակումբները էլի կարողանում են իրանք խնդիր լուծել, այնպես չի որ չեն լուծում, բայց իրանց խնդիր լուծելու մոտեցումը մի քիչ այլ է։ Rexos Premium ակումբի շրջանակում բազմաթիվ հարցեր են լուծվում, որովհետև այս ակումբը ներկայացնում է անսահման հնարավորություններ և կապեր, բացառիկ միջոցառումներ ընտրյալների համար և, որ ամենակարևորն է, եզակի կոնսիերժ ծառայություններ 24/7 անձնական պրեմիում ասիստենտի հասանելիությամբ։ Ինչը իրենից ենթադրում է, դուք ունենում եք 24/7 հասանելիությամբ քարտուղար, որը պատրաստ է ձեզ և անձնական տարբեր խնդիրների և հարցերի դեպքում աջակցել, և գործնական։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Rexus Premium ակումբի ինֆորմացիոն գործընկեր Armenian Business News կայքին, որովհետև այո, շատ հարցերում իհարկե մեզ և օգնում է, և լուսաբանում է։ Բիզնեսի աճին և բարելավմանը նպաստող կարևորագույն հարթակ է նաև մեդիան։ Armenian Business News-ը այս հարցում կարող է լավագույն ընկեր դառնալ։ Ցանկացած մեծ նախաձեռնության կողքին, երբ որ մեդիա կա, այդ նախաձեռնության արած կարևոր աշխատանքները ոչ թե մնում են իրանց շրջապատի ներսում, այլ տարածվում է, հասնում է հնարավորինս մեծ լսարանին։ Այդ առումով Armenian Business News-ը որպես հայկական բիզնես մեդիայի խոշորագույն ներկայացուցիչ չէր կարող այս տեսակ ակումբին շրջանցել։ Դրա համար մենք որոշեցինք համագործակցել։ Մեծ հաշվով, երբ ես հարցրեցի, իսկ ինչ է իրենց ներկայացնում Rexus-ը, ասացին, այստեղ հավաքվում են լավագույնները։ Իսկ հայտնի է, մեր հեռուստադիտողները գիտեն, որ որտեղ լավագույնները, մասնավորապես բիզնեսի դեպքում, այնտեղ էլ Armenian Business Network-ը։ Rexus Premium ակումբի հետ համագործակցության հուշագիր ունի նաև BS Cosmo միջազգային բիզնես ակումբը։ Լավագույնները ուժերը միավորել են ու արդեն մայիսին, 22-ից 26-ին բիզնես ուղևորություն են կազմակերպում դեպի Աբու Դաբի։ Ուղևորությանը միացողները նոր հորիզոններ են բացահայտելու միջազգային բիզնես սամիթի և շքեղ գալա ընթրիքի ու նաև զբոսանքի ընթացքում։ Շատ հետաքրքիր այց է սպասվում, ինքը համ ժամանցային է, համ բիզնես այց է։ Rexus Premium ակումբի հերթական բացառիկ միջոցառումը արդեն մայիսի վերջին կկազմակերպվի։ Հասցրեք միանալ ակումբին ու վայելել բոլոր հնարավորությունները որպես ակումբական։